Kanal taraç arten krete kadar vaze yemek desnek amen nişan aşkari vera vor gütüsüne ku yegrot kalustit modernalı. Ovder gağaçenk aş zamanak nerumeç mezi hastat bahes, aveli zoratsınes, yev kordzadzes mez vor besi garnak hasnil urişneru zirenk kutakavort yant araç nortelu amar. Ovder zoratsur amem megas, aysor vaser doğutunu, մեզի հասկանալի դարձուր եւ ովդեր ինչ որ սորվինք անմիջապես կորզնականի տնենք որտեղ ժամանակը կարծե գխոսքդ կսե ժամանակը ծախուարեք որովհետեւ օրերը չար են ովդեր օգնեոր իմաստուն լանք գխոսքդ կործի տնելով նաեւ գիշենք այսօր մասնարբես մամվել եք բայրը որ այս երգորեն կործոթյում դլա գաչենք ովդեր տուն իրենց հետ բժիշներուն ցերկերուն հետ եղիրթուն զանոնք կարավարե եւ այս գործողութենեն հաջող իրեն թուրսանե մարիա քուրնալիշե զորացուր զինք միջ հոգ դան իրեն եւ իրենց ով դեր քու հովանավորդյան տակ պահես կխնդրենք իմա այս բոլորը մեր դեր Հիսուս Քրիստոսի անունով ամեն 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 շատ լավ համարները գողքին գրված է չաթին մեջ ստայն բոլոր դալ ծանոթ եք այլևս, ինչպես երկերն ալհոնեն, հոնդային երկենք, եթե գուզեք համարները կրել, ոն գմնան, միջե բերջ հոնեն, սո եպոր գուզեք գրնակ կործած են։ Այսօր վեսերորդն է։ Այսօր վեսերորդն է, այո։ Այո։ Վեսերորդ պատվիրանը պիտի սերդենք, որ գսե հարկե կամ բադվե աստուծո օրենքը բադվե աստուծո օրենքը եւ այս բադվիրանը մեզի ներգայացվի Մատթեոս ավետարանին 5-րդ գլխուն 17-ին 18-ին մեջ որ Հիսուս օրենքի մասին գխոսի գսե մի գարձեք թե ես եկա որ օրենքը կամ մարգարեները ավրելու չեգա հավա գադարելու Քանզի ճշմարտաբես կսեմ ցեզի մինչև երկինք ու երկիր անցնին օրենքեն հովմը կամ նշանակիրմը պիտի չանցնի մինչև բոլորնալ կատարվին ասի ինչու կարևոր է այսօր դի պիտի սեդենք աստուծո օրենքը շատ մի եկեցներ կան որ այսօր բոլորովին 5 դակարանը զանց կարնեն Եվ այն եկեցներ, որ 5 դակարան զանց կարնեն, կգործնցնեն մեծ բան, որովհետև 5 դակարանն է, որ մեզի գարաչնորդեն նոր գդակարանին։ Եթե 5 դակարանը չհասկնանք, նոր գդակարանն էլ չենք հասկնար։ Եվ իրարու հետ շատ կապված ենք։ Եվ աստուծո օրենքները կգտնվին 5 գդակարանին մեջը։ Նաև պատմություններ, որ մեզի գծուցնեն, թե ինչպես աստուծո մարդիկ, աստուծո օրենքին հետևելով կամ աստուծո օրենքին թեմ կործելով ինչեր բադարձավ իրենց, և կործնական թասեր գսորվինք անդեղեն, և մանավանդ ամենօրյա գյանքի փորձարություններ կան անդեղը, որ օրենքին հետ կապված մեզի գսորվեցնեն, թե ինչպես գրնանք շիդակ բաները ունեն։ Ինչպես ամեն թակավորություն, ունի իր երեք կարևոր բաժինները։ Թակավորմը, թակավորին օրենքները եւ քաղաքացիները, որ այդ օրենքներով կգարավարվին։ Ուրեմն աստուծո թակավորության մեջ թակավորը գիտենք, ով է Աստված ինքն է, Աստված գիշխ է, եւ ունի իր օրենքները, որ մեր ցերկերում մեջն են, Աստուծո խոսքը, եւ անոնք, որոնք Աստուծո զավակ են, Աստուծո թակավորության քաղաքացիներն են, անոնք կգարավարվին Աստուծո օրենքներով։ Եթե մեկը ասե, որ ես Աստուծո զավակ եմ եւ չուզեր հետևիլ Աստուծո օրենքներուն, այդ անձը չի գնար աստուծո զավակ մնալ։ Շատ թյուրությամբ ետ պիտի աշխարհ երթա և
գործվի աշխարհի մեջ։ Աշուշ մեծ փամգա ճշմարտությունը, որ այստեղը պետք է հստականա մեզի։ Այս օրենքները, որ կան Աստծո խոսքի մեջ, օրենքները բահելով, այսինքն միայն կործերով, մեկը չի գնար փրկվի։ Հավատք եւ օրենք միասին որ կան, հավատք Հիսուս Քրիստոսի վրա, մեր վստահությունը տնել Հիսուսի վրա եւ զինք դարձնել իբր մեր դեր եւ փրկիչը, որում միջոցով նաեւ մենք կստանանք Աստուծո օգին, որովհետեւ Հիսուս ասավ, ես կերթամ, որպես իմ օգիս խրգեմ, եւ ամոր վերստին ծնունդ ունի, նաեւ ունի Աստուծո օգին, Սուրբ օգին իր մեջը, եւ Աստուծո Սուրբ օգին է, որ մեզի գարաչնորդ է Աստուծո օրենքներուն մեջ, եւ մեզի գոգն է, որ կադարենք Աստուծո գամքը, Աստուծո ուզածին պես։ Եթե ոչ մեր չանքերով, անկարելի է, որ մենք Աստուծո օրենքները կադարենք։ Ասիկա մտքերնուտ մեջ միշտ հիշեցեք, առանց Աստուծո հոգին մենք չենք կրնար Աստուծո հաջեցնել։ Աստուծո հոգի միջոցով է, որ մենք կրնանք օրենքները գործածել Աստուծո ուզածին պես։ Շատ հստակ է, ասիկա, 5 դագարանը եթե գարտանք, ծայրը ծայր այդ մեկը կտեսնենք։ Շատ մարդիկ փորձեցին Աստուծո հաջեցնել իրենք իրենց չանքերովը եւ ցախողեցան։ Նույնիսկ Դավիթ թագավորի պես մեկը, որ Աստուծո սրդին ամամատ մեկն էր, երբ որ ինք իր ուժերուն գնաց, ինք իր մտածելակերպին, ինք իր խորհուրդներուն դարվեցավ, ինգավ մեղքի մեջ։ Այսեք ինչ կսեք, Քաղաթացիս 2:16-ը, Քաղաթացիս 2:16։ Okay. Չորս 15, ուրի 16-ը։ Okay. Գիտնալով թե մարդ օրենքին կործերով չի գնար արդարանալ, հաբա Հիսուս Քրիստոսի հավատքեն, մենք հալ Քրիստոս Հիսուսին հավատացինք, որպեսզի արդարանանք Քրիստոսին հավատքով եւ ոչ թե օրենքին կործերով, որովհետեւ օրենքին կործերով ոչ ոք պիտի արդարանա։ Ուրեմն, ինչու համար օրենքով մեկը չի գնար արդարանալ։ Պատճառը շատ պարզ եւ հստակ է։ Եթե ամեն օրենք կադարես եւ մեկ օրենք կդրես, ասել է թե մեղավոր ես, այլևս ատմիս բոլոր ըրածդ պարաբի կնաց։ Բայց Հիսուսի միջոցով, Հիսուս մեր մեղքերուն համար որ մերավ, ինքը մեր բադիժը գրեց եւ մեր քինը վճարեց, մեղքին բարձ կվճարեց, մենք մեղքի թողություն ունենանք եւ երբ որ Հիսուսի երթանք, մեր մեղքերը մեր կսրբվին եւ կմաքրվին եւ գրնանք Հիսուսի միջոցով, որ մեր մեջը կփնագի, Հիսուս ինքը խոսքնե եւ իր հոգին, որ Աստուծո խոսքը կգործածե, մենք գրնանք մաքրվիլ, սրբվիլ, վերականգնիլ եւ նորոգվիլ եւ Աստուծո ուզածին պես քալել։ Եթե ոչ, անկարելի է, որ մենք օրենքը կկատարելով արդարանանք։ Իր հարութենեն վերդ հետո Հիսուս նայցեք ինչ կսե, Ղուկաս 24:44-ի մեջ, Ղուկաս 24:44։ Եվ Սավանոց, ասոնք են այն խոսքերը, որոնք ցեզի խոսեցա, երբ թեր ցեզի հետ էի, թե պետք է որ գադարվին այս ամենը, որոնք Մովսեսին օրենքին ու մարգարեներուն մեջ եւ սաղնոսներուն մեջ ինձի համար գրված էին։ Իմաստը մեկ բան կհստակենա։ Հիսուս սկսեց թե այդ օրենքները դուք չեք կրնար գադարել, բայց ես գադարեցի։ Բոլոր մարգարեջուները եւ օրենքները իմ միջոցովս գադարվեցան։
Հիսուս գադարյալ մարդը այդ օրենքները գադարեց եւ ինքը գադարյալ լալուն համար գրծավ մեր դեղը մերնիլ եւ քինը վճարել մեր մեղքերուն, որովհետեւ այն զոհը, որ պետք է մատուցվեր մեղքին համար, պետք է անարատ լար, եւ Հիսուս այդ անարատ անց եղավ եւ գադարեց բոլոր օրենքները, գադարյալ անց եղավ եւ ազդոր համար գսե, ինչ որ գրված է հինգ դագարանի մեջ, օրենքներուն եւ մակարներուն մեջ, ես գադարեցի, այդ գրվածները բոլոր ինձի համար էին եւ ես անիգա ամփոխացուցի եւ հիմա իմ միջոցովս դու գալ գրնակ արդարանալ, որովհետեւ հինգ դագարանի մարդիկը օրենքով չգրցան արդարանալ, որովհետեւ օրենքը գադարյալ բահելը անգարելի փամն է եւ ուրիշ համար մնալ գսե, օրենք եղավ որպեսզի մեղքը հայտնի լինի, օրենքը մեղքը գծուցն է միան, գծուցն է որ մենք մեղավոր ենք եւ գծուցն է որ մենք անգարելի է որ արդարանանք, բայց Հիսուս իր կյանքովը օրենքը գադարեց եւ մեզի ճամփան բացավ փրկության եւ արդարության եւ հավդենական կյանքի։ Եթե մենք միան գետրոնանանք օրենքին վրա եւ օրենքը գադարելու վրա, ցեզի գսեմ, շատ շուտ պիտի հուսախապլանք, շատ շուտ պիտի հուսադինք։ Գիտեք, օրինաբաշտ եկեղեցիներ կան այսօր, որ իրենց անդամները օրենքը կբաշտեն, ասի գրնասնել, ասի չես գրնանել, Աստուծո սիրուն մեջ քալելեն ավելի, Աստուծո շնորհքը վայելելեն ավելի, իրենք շեշտը գտնեն ինչ գրնասնել եւ ինչ չես գրնանել։ Եվ ցեզի ասեմ, այդ անցիկը, որ Գաբրին ասանք գրնասնել եւ գրնաս չնելով, անոնք վերջավորության հուսախապ կլան եւ կտեսնեմ, որ իրենք անգարելի է, որ այդ իրենք իրենց վրա պարտադրած օրենքին գադարեն։ Հինգ դագարանին խոսքերը, սիրելիներ, որ կան, օրենքները եւ մարգարեությունները ամենը մեզի գարաչնորդեն Հիսուսի, մեզի գծուցնեն, որ Հիսուս ով է եւ Հիսուս ինչ ռավ եւ ինչ գրնանել մեզի համար։ Հիսուս նայցակ ինչ կսե, Հովաննու 5:46-47 մեջ, Հովաննու 5:46-47, մի կարծեք, թե ես ձեզի համար անպաստանություն բիդինեմ հորը, կա մեկը, որ ձեզի համար անպաստանություն գնե, Մովսեսը, որուն դուք հուսացած եք, բացնզի, եթե դուք Մովսեսին հավատայիք, ինձ էլ պիտի հավատայիք, քանզի անիգա ինձի համար գրեց։ Այսինքն հրեաներուն կխոսի կրոնականներուն, որ գրոնքը կբաշտեին, եւ այսօր շատ մարդիկ կան այսպես, կրոնաբաշտ, հակառակ որ կգարձեմ, որ քրիստոնյա են, իրենք իրենց հավատքը կրոնաբաշտություն է, պարզապես գրոնք կբաշտեն, եւ անոնց համար գսե, դուք եթե կփորձեք գրոնքով դուք ձեզի արդարացնել, ձեզի գսեմ, բիդի չի հաջողի, մի գարձեք, թե ձեզի ես բիդի անպաստանություն չնեմ գսե հորուքովը, այլ Մովսեսի օրենքները, որ դուք կբաշտեք գսե, գիտեք հրյաները ոչ թե միան Մովսեսի օրենքները, այլ անոր վրա 300-ը ավելի օրենքներ ավել ցուցած էին, եւ ժողովրդին գժնշեին, որ այդ օրենքները բահեն, եւ հոստեր Հիսուս գսե, եթե Մովսեսի դուք հավատայիք գսե, ինձալ բիդի հավատայիք, ինչու համար, որովհետեւ Մովսեսը ինչ որ գրեց, Հիսուսի համար գրեց, օրենքները որ Աստված տվավ Մովսեսի, Հիսուսի Հիսուս ինքը գադարեց, եւ Հիսուս այդ օրենքներուն ներկայացուցիչն է, եւ այսինքն եթե Մովսեսի հավատայիք գսե, շատ թյուրին մի դլար ցեզի ինձալ հավատայիք, բայց Մովսեսին նույնիս չեք հավատար, ադոր համար ինձալ չեք հավատար։ Ինչպես օրենքը եւ մարգարեները Հիսուսի գհայտնեն հինգ դագարանի մեջը, Սուրբ Գիրքի մեջը
հինգ դարանի մեջը գտեսնենք շատ մը պատկերներ, պատկերներ, որոնք նաև կգադարմին նոր դարանի մեջ, եւ ադոնք կադարողը Հիսուս ինքն է։ Օրինակի համար, առաջին Կորինթացիս 15, 15, 22 եւ 45. Շատ քերեցիկ է Սուրբ Գիրքը, 5 դագարան եթե սերդեք խելքերնիտ կգնա իրապես։ Ինչ քերեցիկ կերպով գներգացնեն նոր դագարանը, շնորհքը ավելի կստականա եթե հասկնանք 5 դագարանը։ Եվ աստեղը Պողոս Արաքյալը օրինակ մը գտա 22-րդ համարի մեջը, գսե, «Բասնզի ինչպես աթամով ամենքը գմերնին, նույնպես ալ Քրիստոսով ամենքը գենթանի պիտի ըլլան»։ Եվ 45-րդ համարի մեջ գսե, «Եվ այսպես գրված է, առաջին մարդը աթամ գենթանի շունչ եղավ, վերջին աթամը գենթանարար հոգի»։ Չեմ զերասոր վրայմա կարոզնել, բայց նմանությունները, որ գործած է աթամը, առաջին աթամը և վերջին աթամը, փախտադություններ գնե և գուզե հասկցնել, թե ինչպես Քրիստոսով մարդը հավդենական կյանք կրնա ունենալ։ Եվ շատ քեղեցիկ է, որովհետև 5 դագարանի մեջի օրինակները մարմնավոր օրինակներ էին, և նոր դագարանի մեջը հիմա անոնք կործածելով Պողոս Արաքյալը հոգևոր թասեր գուզե սորվեցնել բոլորին։ Նույնպես 5 դագարանի մեջ պատմություններ կան, որ կապված են Հիսուսի հետ, նույնիսկ պատմությունները, Աբրահամի իր զավակը Իսահակը զոհելը։ Շատ քերեցիկ պատկեր մնե Աստուծո մատուցած զոհին, որ իր զավակը, մեկադիկ զավակը տվավ աշխարհի։ Աբրահամի զավակն ալ Իսահակը մեկադիկ էր, եւ Աբրահամ իր զավակը Աստուծո համար ուզեց զոհել, եւ Աստված ալ մեզի համար, Աբրահամ Աստուծո սիրելուն համար ուզեց զոհել իր զավակը, Աստված ալ մեզի սիրելուն համար իր զավակը զոհեց։ Աբրահամ չի զոհեց, պատրաստ էր զոհելու, բայց վերջին բարգանին Աբրահամի հրեշտակը սա, հոնդեղը նոխազմը գա, այդ մեկը զոհե, գուվորդիտ խնա է, չլավոր վնաս հասնես, բայց Աստված իր որդին չխնայեց և իր որդին նեղություն մաղացավ, զովեցավ մեր մեղկերուն համար։ Եվ գգարձվի թե այնտեղը, ուր Աբրահամ իր որդին Իսահակը պիտի զոհեր, նույն տեղն է, ուր խաչը դրվեցավ, որում վրա Հիսուս Հիսուս խաչվեցավ։ Շատ քեղեցիկ նմանություններ կան այսպես Սուրբ Գիրքի մեջ։ Մովսեսը օրենքի նշանն է, որ իր միջոցով օրենքը Աստված տվավ, եւ մարդիկ հանեց Եգիպտոսը, այսինքն օրենքը գծիցնե մարդոց իրենց մեղավորը լալը, իրենց ոտքի գահանե, իրենց գհանդիմանե, իրենց գծուցնե, որ իրենք մեղքի մեջ են, ճիշտ ատ եղավ, Եգիպտոսը աշխարհ գներգացնե Սուրբ Գիրքի մեջը, և մեղավորը աշխարհի մեջ է։ Մովսեսը Իսրայելի ժողովուրդ Եգիպտոսի եկեն դուրս հանեց, բայց ով հասցուց իրենց խոստացյալ երկիրը, Հեսուն։ Հեսուն էր, որ կործը գադարեց, այն կործը, որ Մովսեսը սկսավ, և իրենց այն ժողովուրդը բերավ խոստացյալ երկիրը։ Եվ Հեսուն 5 դագարանի Հիսուսն է, նույնիսկ անունը նույն անունն է, Հեսու եւ Հիսուս, հիմ բանը նայնքն է,
pun armadnaink gdesnek vor nuin anunne yev hesu jovurta azadets perav ein hankstian der yev isus inke gpere mezi ein hankstian der ur mekhke azadvatsenk yev pergvatsenk Եվ շատ մի ուրիշ օրինակներ կան այսպես նոր գդագարանի մեջ ուսուցմունքներ, որոնք հարուստ են հին գդագարանի պատկերներով եւ վկայություններով։ Ուրիշ բան որ հոսքա, առաջին Կորինթացից 11:7-ը Պողոս Արաքյալը գործածե նորեն հին գդագարանը մեզի Այսպեսակ բացատրությունը անելու կարթանք վարյամը Արջին Կորինթացից 10:7-ը Չեմ ուզեր որ չկիցողի պես լակ եղբայրներ որ մենք հայրերը բոլորն ալ ամբիդագ էինք ու ամենքն ալ ձով են անցան եւ ամենքս ալ Մովսեսով մգրդվեցան ամենքն ալ Մովսեսով մգրդվեցան ամբին ու ձովի մեջ եւ ամենքն ալ նույն հոգևոր գերագուրը գերան մանանային մասին խոսի դեսնե լավ շատ խորունգ է չեմ ուզեր դիտելնել բայց այս բոլոր պատահածները հինգ դարանի մեջ պատկերները հոգևոր թաս ունին իդեվը ու ամենքն նույն հոգևոր խմելիքը խմեցին բասնզի խմեին այն հոգևոր բեմեն որ անոնց հետ գերթար ու այն բեմը Քրիստոսն էր դեսնեք ինչպես նիմացուց Բեմը ջուրը որ հանեց ժայրեն գիշեք Մովսեսը անոր մասին խոսի բայց անոնց մե շադերուն չանեցավ աստված ադոր համար անաբադի մեջ փրված ինգան ու այն բաները մեզի օրինակ եղան որբեսի չար բաներու չցանգանք ինչպես անոնք ցանգացին ոչալ գրաբաշտ լան ինչպես անոնց ոմանք եղան ինչպես գրված է ժողովուրդը նստավ ու դելու Եվ խմելու ու ելան խաղալու։ Կտեսնենք ինչ քերեցիկ հինգ դագարանի պատմություն արավ Պողոս Արաքյալը եւ անդեղ են հոգեոր տաստմը մեզի սորվեցուց։ Ինչու համար պետք է կարևորություն տանք Աստուծո օրենքին եւ այսօր երկու գեդեր պիտի շեշտեմ, կալ չորեքշաբթի դերգամի մնացած զինբրային պիտի երթան։ Հիմա կտեսնենք, որ Աստուծո օրենքը հինգ դագարանը այնքանալ չհասկանալի բանը չէ կամ թե անկարևոր դեսնենք շատ մեծ կարևորություն ունի ուրեմն ինչ է հինգ դագարանի կարևորությունը օրենքներու կարևորությունը մեր ցանկերեն ներս անշուշտ ասենք թե հինգ դագարանը Հիսուսը գծծուն է մեզի անգե ավելի ուրիշ բաներ ալգան Աստուծո օրենքը մեծ կործ կրնագադարել հավատացյալներու ցանկերեն ներս։ Եվ առաջին բանը, որ մեզի գսորվեցին Աստուծո օրենքը, այն է, որ կբացատրի, թե ինչպես պետք է մենք սիրենք։ Հիսուսի պատկամը, եթե սերդենք, ինչպես սերդեցին Հովանու գիրքի մեջը, կտեսնենք, որ Հիսուս միշտ Ուզե ժողովրդին բացատրել, թե ինչպես պետք է Աստուծո սիրեին եւ ուրիշներուն, որ իրենց շուշն են, անոնց սիրեին։ Երբ որ գիշեք օրինակ գամ եկավ, իրեն հարցուց, որ մեկն է ամենամեծ օրենքը, Հիսուս ինչ պատասխանեց, Մատթեոս 22 36-39 Վարդապետ, որ պատվիրանքը մեծ է օրենքին մեջ, Հիսուսը ասավ, «Քո Տեր Աստվածը սիրես քո բոլոր սրտովդ եւ քո բոլոր անձովդ ու քո բոլոր մտքովդ»։ Այս է առաջին մեծ պատվիրանքը, եւ երկրորդը ասոր նման, «Քո ընկերդ սիրես քո անձիդ պես»։ Եվ անգե վերջը ավելի կարևոր
Pamma Isus kusegse as yergu badviranken gakhvazen polor orenka yev markarenera. Mek hoskov Isus amen orenkner yev markarenera gagabe as yergu badviranerun yev gsete aise nbadaga orenkin yev markareutyan. Kuder astvadzit sires yev kungeret sires. Այս երկուքով կգադարվի ամեն բան, այս է որ Հիսուս կսե։ Եվ ասիկա դրամապանական է, որովհետև թե մարգարեությունները եւ թե օրենքները կխոսին Հիսուսի մասին, որ սեր է, Աստված սեր է, եւ իր որդին եկա, որ Աստուծո սերը մեզի կորզնական գերբով հայտնե, խաչին վրա մերավ մեր մեղքերուն համար, որ մենք մեր մեղքերեն փրկվինք։ Հիսուս մեկ խոսքով այստեղ ասել գուզեթե, եթե գուզես Աստուծո սիրել եւ քու ընկերդ սիրել, օրենքը եւ մարգարեությունները սերդե։ Եվ քեզի պիտի ցուցնեն, թե ինչպես կգնաս Աստուծո եւ մարդոց ավելի սիրել։ Եվ Սուրբ Գիրքի մեջը, 5 դարանի մեջը, ինչպես ասի, շատ մը պատմություններ կան, որ մեզի գհայտնեն մարդկային հարաբերություններ, եւ անոր մեջ են մեզի գուզեն ցուցնել, թե ինչպես կարելի է մենք մարդոց եւ Աստուծո սիրել։ Օրինակ համար, Թավիթի պատմությունը, Թավիթ, երբ որ թակավոր պիտի օձվեցավ, Սավուղ, որ լսեց այդ մեկը, սկսավ ադել Թավիթին եւ ուզեց սպանել, եւ Աստված այնպես եղավ, որ Սավուղ միշտ կալաձեր Թավիթին, բայց Աստված Սավուղին Թավիթի ձեռքը մատնեց քարայրի մեջը, եւ Թավիթ շատ թյուրությամբ գնար սպանել, իր զորավարներս են սպաննե ազատիր ասմարտեն, այլևս կփավե քեզի, որ չափ կչարչարե։ Բայց ինչ սավ Թավիթը սավ, ես Աստուծո օձյալին չեմ գնար ձեռք վերցնել, Աստված ինքը, եթե ուզե, Սավուղին պիտի պատժե։ Նայեցեք, Աստուծո սիրելն համար եւ մարդուն սիրելն համար չսպանեց Սավուղին։ Կարդանք առաջին Կորինթացիս 9:8-11, առաջին Կորինթացիս 9:8-11. Միթե մարդկորեն գսեմ այս բաները, կամ չէ որ օրենքն ալ նույնը գսե, քանզի Մովսեսին օրենքի մեջ ալ գրված է, գալի մեջ աշխատող եզին շունչը մի գաբեր, միթե Աստված միայն եզերը գհոգա, չէ որ մասնավորապար մեզի համար գսե, բասնզի մեզի համար գրվեցա, որովհետև ամբոր հերգե պետք է որ հույսով հերգե, եւ ամբոր ծորենը ձեզե պետք է որ վայլելու հույսով ընե։ Եթե մենք ձեզի հոգևոր բաներ սերմանեցինք, մեծ բան է, թե ձեզ մե մարնավոր բաներ ընցենք։ Ոստեղը ասիկա կեյս ստադի մնե, որ ինչպես ասի, հինգ դագարնի մեջը այս բաներ կան, որ մեզի գնան տասեր սորվեցնել, հոգևոր տասեր սորվեցնել, եւ մեզի գուդան սկսպունքներ եւ ուղություններ շիդակ պանը անելու, Աստուծո ուզածին պես կալելու կամ կործելու։ Եվ ոստեղը Պողոս առաքյալը գործածե 5 դագարանեն համարը, որ գպացադրե, թե ինչպես հոգևոր առաջնորդներ պետք է հոգ տարվին, եւ նույն բանը Մովսես առաքյալը Դիմեթյոսի ալ գրե, առաջին Դիմեթյոս 5:17-18, գսե աղեք վերագացություն ունող երեցները
գրգին բադիվի արժանի թող սեբին, մանավանդ անոնք, որ գաշխադին խոսկը կարոզելով։ Բասնզի քիրկը գսե գալի մեջ աշխատող եզին շունչը մի գաբեր, և մշակը իր վարձքին արժանի է։ Ավասիկ այդ համարը, որ Պողոս Սարակյալ գործածը 5 դագարան են, որբեսի քեյս ծուցն է, իր ասենք նպատակը արդարացնե կամ բացադրե Աստուծո խոսքեն։ Case studies, ամեն մարդը հասկնա ինչ ասել է case studies։ Այսինքն, հիմա մեկը որ քորտ երթա, փաստապանը գործած է case-ը, պամը որ ասկե առաջ պատահած է, և ադոր արդյունքը ինչ եղած է, և գսեմ իմ այսօրվա հարցը սալ, ասոր հետ, ասոր գնմանի, և ադոր համար պետք է ինձի այս լուծումը դակ, կամ թե այս շփարի մոմիտ չկար, որ այսինքն այս քեյսին հավացան պետք է թադավարությունը այսպես հարաճկա, թուրսկա, գրծի ասկցնել, օրինակ համար, ասկի առաջ մեկը տրամ գործունեցած է, և պատճառը մեգումը անուշադրությունն է, ուրեմն փաստապանը գերտա թադավորն առջև գսե, նայր այս քեյսը գա, ասկի առաջ այս տեսակ բան պատահած էր, և առաջվա թադավորը, որ աս քեյսին վրա հսկեց, այս թադավարությունը ռավ, ուրեմն մեր քեյսն ալ ասորվես է, և գուզենք այս արդյունքը հարաճկա, և Սուրբ Գիրքը գործածվի այդպես, մենք կգնանք Սուրբ Գիրքը գործածել, որպեսի քեյսեր պաշտպանենք, և մենք մեր հետապնդած նույթը հստակացնենք կամ բացատրենք։ Արմեն եղբայրը այսօր մեզ շատ զորավոր է, Աստված իրեն հատուկ դաղանդ տված է, որ համարները կբերե, և շուտմը իր միտքը, որ ունի, կհաստատե, և ասի շատ կարևոր բանն է, բայց ամենք սա գնանք ունենալ, և որ Աստծո խոսքը լավ կսերտենք, լավ կգարտանք, դերևս Արմեն իղբոր պես չլանք, բայց քոն է, և որ բանը գսենք մեգումը, գնանք պաշտպանել մեր ասածը, և այդ է ասելիքս ասոր մեջ։ Երկրորդ բանը, որ Սուրբ Գիրքը, ներողություն, 5 դագարանը կամ օրենքները մեզի գոգնեն, այն է, որ մեզի Աստուծո իմաստությունը կուտան։ Երբ որ Աստված Իսրայելի ժողովուրդը կանչեց իր ժողովուրդը լալու, իրենց տվավ այս օրենքները, որպեսի հետևին անոնց, և պատճառը, որ տվավ այս օրենքները, պատճառները մեկ ասենք, իրենք իմաստուն լան ասելով, իմաստունը լալով նաև պիտի լային առողջ և հարուստ բոլոր մյուս ասկերը։ Եթե չեք հավատար ինձի, թարցուցեք իմ հետս երկրորդ օրինաց 4:6-9. Երկրորդ օրինաց 4:6-9. Գսե, ուստի, թուք անոնք բայեցեք, այսինքն իմ օրենքներս, ու ըրեք, վասնզի ձեր իմաստությունն ու հանճարը այս պիտի լա ասկերուն առջև, որոնք այս բոլոր կանոնները լսելով պիտի սեն, իրավցնե այս մեծ ասկը իմաստուն ու հանճարեղ ժողովուրդ մնե, քանզի որ ասկը այնչափ մեծ է, որուն աստվածները իրեն այնքան մոտ լան, որքան մեր Եհովա Աստվածը մեզի մոտ է ամեն ադեն, երբ իր մե կխնդրենք, որ ասկը այսչափ մեծ է, որ այսօր ձեր առջև թրված այս բոլոր օրենքին նման արդար կանոններ ու թադաստաններ ունենա, միայն մեզի քեզի աղեք նայե ու քու հոգիդ շատ զգուշություն ունի, որ աչքերուդ տեսած բաները չմոռնաս,
Եվ ցանկի փոլոր օրերու մեջ քու սրդեդ չլեն, այլ անոնք քու որդիներուդ ու անոնց որդիներուն սորվեցուր։ Քերեցիկ է, չէ՞։ Աստվածս է, նայեցեք է, մարդիկ պիտի զարմանան գսե ծեր ասկին հաջողություններուն։ Ծեր կանոնները, որ արդար Թադաստան կգադարվի։ Եվ մեծ աստ պիտի լակ, մեծ աստ, այսինքն ոչ թե թիվով, այլ հզոր աստ պիտի լակ։ Արդյոք Իսրայելի ժողովուրդը հասան աստ սպաներուն։ Պատահեցավ այս ինչ որ ոստեղ գրված է իրենց, ոչ երբեք, թշպախտատար։ Որովհետև, ինչպես ասկերը ճշած եմ, բոլոր պատմության ընթացքին, Իսրայելի ժողովրդին պատմության հինգ դագարանը նայինք, գրնալալ, որ 400 դարի չափ, 4000 դարի են, 400 դարի չափ Իսրայելի ժողովուրդը իրական աստուծո հետևեցան։ Ցավալի է։ Եվ երբեք չժարանկեցին այս իմաստությունը, որ իրենց մեծ ասկ պիտի դներ, եւ ասկերը պիտի դերոճը առաջնորդեին, դերոցը փառքը սփրելով աշխարհի շուրջը։ Քալով մեզի, հիմա այսօր մարդիկ կան, որ գսեն, Իսրայելի ժողովուրդը այլևս գոյություն չունի, աստուծո առջև աստված եկեղեցին ընտրեց, եւ եկեղեցին այլևս աստուծո ժողովուրդն է։ Ադիգա փոլորովին սխալ է։ Աստված ետ պիտի թարնա Իսրայելի ժողովրդին, պիտի ողորմի վերջին օրերը։ Շպախտապար քիչ մուշ պիտի լա Իսրայելի համար, բայց Աստված իր հավդանական ուխտը որըրավ Իսրայելի ժողովրդին հետ պիտի հարկ է և ետ պիտի թարնա։ Բայց միջ այդ, մենք որ ունինք մեր ձեռքերում մեջ հին գդագարանը և նոր գդագարանը, հին ուխտը և նոր ուխտը, որքան ավելի մեկ իմաստում պիտի լանք, եթե մենք պահենք այս բաները, որ մեր ձեռքերում մեջ ունի։ Գսե, ինչ որ դեսնես գսե, անոնք միտքը պահե և մի անոնց մի հերանար, որպես իմաստունը լաս գսե և ասկերում մեջ հզորը լաս։ Երանի դերը մեր հայերունալ այս իմաստությունը շնորհեր, որովհետև ամենադեն իրարու հետ գգրվին, ամենադեն թավաջաններ գան, ամենադեն իրարու գինան, և շատ իմաստուն ասկ մնենք, բայց դժ իմաստուն չենք, ներոթյուն սխալ բար գործեք, խելացի ասկ մնենք, բայց իմաստուն չենք։ Եվ դերը դար, որ մեզյալ հայերս աս ճշմարտությունները գտնելով դերոճը թարնայինք։ Նայեցեք ինչ կսե Դավիթ Սամոս 119-ին մեջ, Սամոս 119-ը, 58-ը, 58-ը 100-ը. Քու պատվիրանքները ցիս իմ թշնամիներես իմ աստուներին, քանզի անոնք միշտ իմ քովս են, իմ փոլոր ուսուցիչներես ավելի բանջարեղ եղա, պասնզի քու վկայություններդ իմ մտածությունս են։ Գտեսնեք, Դավիթ կվկայի, որ դերոճը պատվիրանները իրեն իր թշնամիներեն իմ աստուներին։ Պետ չունի զորավորը լալու հաղթելու համար, կարևոր իմաստունը լալն է, իմաստությունով ընկնաս հաղթություն դանել։ Ուրիշ համարմը, որ մեզի գսե, երբ որ աստուծո օրենքները կբահենք, աստուծո ավելի հարգանք կունենանք, աստուծո ավելի պատիվ կունենանք, և ադիգա մեզի ավելի կբարձրացնե մեր գյանքի մեջը, շուշտ ադիգա իմաստությունով գլա։ Սամոս 111-10-ը, իմաստության սկիզբը դերոճը վախն է, լավ հասկացողություն ունին անոնք, որ զանոնք կկադարեն, անոր օրհնությունը հավիտյան պիտի մնա։ Իմաստության սկիզբը դերոճը վախն է, լավ հասկացողություն ունին անոնք, որ զանոնք կկադարեն, անոր օրդնությունը հավիտյան է։ Հավիտյանական օրդնությունները, որ սիրեներ, մենք կունենանք, երբ որ մեր գետրոնացումը գլա աստուծո օրենքին վրա և աստուծո օրենքը կգադարենք։ Եվ վերջին, Սամոս 19-7-ը, Սամոս 19-7-ը գսե,
Aha inzi yegats aniravutyan hamar gagachem ugbadim bu badasxan dvogh chga nerotyun sarpam kreremos Դերոջը օրենքը հատի չէ, սխալ համար կդերեմ, նրա միտքը գտնվիք։ Դերոջը այդ համարն է, որ լսե, դերոջը օրենքը գադարյալ է, հոգին գնորոք է, դերոջը բադվիրանները գադարյալ են, դկեդը իմաստուն գնեք լսե, դկեդը իմաստուն գնեք։ Ինչ որ է, վերջը գտնեմ, ծեզիգսեմ կալ անգամ, բայց այդ համարն է, որ իրապես մեծ ճշմարություն է, և դեռ դարբոր ամենք սալ տիրոջը պատվիրանները այդպես բահեինք։ Ինչպես որ հայրմը իր զավագին սահմաններ գկծե, որպեսի չվնասվի, Աստված ալ սիրեներ մեզի իր օրենքով սահմաններ գուտա, որպեսի մենք ալ չվնասվինք։ Այսօր շատեր, մանավանդ երդասարդները, երբ որ Աստծո խոսքին պատվիրաններում մասին կխոսին, կսեն, ասալ մեզ ամեն մեր բանը գավրեք, որ ուզածնից չեն կնարնել, այդպես կխորին։ Բայց իրականության մեջ Աստված մեզ սիրելուն համար այդ սահմանները տրված է, որ մենք այս աշխարհի վիճակներեն չվնասվին, շիդա գնելով սխալեն չվնասվին։ Եվ այս օրենքը, որ Աստված տված է, մեր ուսուցիչն է, որպեսի մեզի Քրիստոսի փեր է։ Ինչպես երբ որ դբրոց կացինք ամենք սալ, բաներ սորվեցանք և այդ բաները մեր հետ կբահենք։ Գիտենք կամ չենք գիտեր, կկործածենք շատ անգամ այդ մեր սորվածները։ Նույնպես էլ Աստուծո օրենքը, որ մեզի դրված է, և մենք կսերդենք, առիթ ունենք, մեր ձեռքերում մեջն է, կգարթանք, կտեսնենք, կխոսենք անոր մասին, մեր ուսուցիչն է, որպեսի մեզի ուղիղ ճամփում մեջ պահի, Քրիստոսի ճամփում մեջ պահի, և ինչպես մեր սորվածները դպրոցի մեջ կկործածենք, մինչև վերջ, նույնպես էլ պետք է հետևինք Աստուծո օրենքին մեր կյանքի մեջ կործածելով, մինչև վերջ, որտեղ Աստուծո խոսքին ամենադեմ պետք ունենք, մինչև այն ադեմ, որ այս աշխարհի վրա է։ Եվ այսքան միայն, մեկ վարգյան բետրիս վերջանալու վրա է, չարջերս չեմ տրած, հիմա կամ և գետո հարցումներու կպատասխանեմ։ Okay.